Շնորհակալություն, պարոն Փարսյան, թեև դուք արդեն նշել եք, որ փաստացի այսպես կոչված սահմանազատման աշխատանքներում ֆիկտիվ ներգրաված է եղել պաշտպանության նախարարությունը, ես այնուամենայնիվ ուզում եմ հստակեցնել, արդյոք հայկական կողմից ձեզ տեղեկություններ հասել են, թե ոչ հայկական կողմից պաշտպանության նախարարությունից կամ չգիտեմ, որևիցե պետական մարմնից որպես մասնագետ, որպես քարտեզագրող, որպես գեոդեզիստ, որպես սահմանազատման մասնագետ ներգրաված եղել է այս գաղտնի պրոցեսում, թե ոչ, որում փաստորեն նշել եք, նշեցիք պաշտպանության նախարարությունն է հիմնական ներկայացուցիչ է եղել, եւ արդյոք ձեզ տեղեկություններ հասել են, թե ոչ, օրինակ բնակիչներից, կապանի կամ հարակից բնակավայրերից նկատել են ինչ որ մասնագետների, ովքեր հայկական կողմից որևիցե աշխատանքներ են տարել սահմանազատման այս պրոցեսում։ Իմ իմացած տեղեկություններով Սյունիքի մարզում, բացի պաշտպանության նախարարությունից, տեղական ինքնակառավարման մարմնի մասնակցությունից, այլ որևիցե կառույցներից մասնագետներ ներգրաված չեն եղել։ Եվ բնականաբար ենթադրում եմ, որ նաև տեղեկություններ չունեք, արդյոք գոյություն ունի որևիցե հանձնաժողով, գերատեսչական կամ միջգերատեսչական, չունեք հավանաբար։ Ոչ, ես նման տեղեկություն չունեմ։ Շնորհակալություն։